Տարուկես ավելա արդեն իշխանության ես, ցավոք սրտի, ոչ մի տեղ չունես պարծենալու։ Եթե հանկարծ մտկովդ տանցնում ես Ժողջանին ու արդեն Ժողջանը չկա, ճիշտ ասած, արդեն դու էլ չես ասում, վախենում ես ասած Ժողջան, եւ հպարտին էլ արդեն չկա ոնց որ աչքից, այդ հպարտեին այդ մի բուր մարկան զարմացնես բաղվի գործով, գնան նստի տեղ այդ տեղը, որ այդքան տենչում էր, տարնեք շարունակ է տղաթորներ տենչում, հասել ես տեղ, նստի գործով զբաղվի, գործը չկա, ասա թող բերենք ես, սիակե նայած կլնես, Հրանտ Բագրատյանի վերջի ելույթը և ուշադի լսի ինչ ա քեզ ասում, ինչ ա քեզ հորդորում, այդ շատ խելոք տնտեսագետը, ինչ ա հորդորում, ինչ ա ասում, գնացել ես 31 տարի հետո, պարտադիրա ամեն ինչում Սերժին կրկնես, պարտադիրա դա, նա ասում ա 40 թվականին մենք կլնենք 4 միլիոն մարդ, 10 տարի ավել ասում ես խիղճդ կդրի, սարքում ես 5 միլիոն բնակցունը, 2.5 անգամ արտագաղթը մեծացել ա, ինչ ես ուզում մեզանից, հայաթափվիլ էր Հայաստանը, դա ես պարտադրում հայ ժողովրդին, մտածի ինչ անես, այդ քու բանակում չծառայածների հետ, ասեք դու էլ չես ծառայել, սա դες պիլնի, հլա չենք իմանում որ բեյով ես ազատվել, դեք իմանանք որ բեյով ես դու բանակից ազատվել, եւ ինչ է ստացվում, ստացվում է շոուի, մենք էլ պետք է գանք ստեղ նստենք, քո մասին խոսանք, էլ բան ու գործ չունենք անելու, բավական է էլի, երկիրը ծանրագույն վիճակի մեջ է այսօր, ծանրագույն, Արցախի հերը անիծեցիր, այն ինչ որ ասում էի իկատարացեցիր, այսօր ընկելես այդ բանակում մարտի դաշտում ուսադիրներ աշխատած գեներալների հետևից, միաթելը հանգստացի, մի հատ կանգնացրա պրոցեսը, դիմացում թշտամին է կանգնած, և ոսողն է կանգնած շատ, լրջագույն ես, այդ տղաները մեկ-մեկ պետք են պատերազմի դաշտում, եթե ինչ-որ բան այել են, սպասի համբերի մի քիչ, չէ, խնդիր համար առաջին, ես գիտեմ այդ ինչի այդ, ինչին է վերաբերվում այդ ողջ շոուն, անգիր գիտեմ ինչին է վերաբերվում, նա որ առաջին վերջին նպատակը հանգարց են Ռոբերտ Քոչյան դուրս չգա այնտեղից, այդ է քո նպատակը, նպատակը երկիր սարքելը չի, մտածի ինչ ենք անում, ուր ենք գնում, 21-րդ դարվում կախված ենք մազից, ամեն վարկյան պատերազմ, ամեն վարկյան այլանդակությունների պետք է սպասենք մենք, բանը BBC-ին մի հատ այդ ՀԿՑ-ի քննիչի դատի դուր, այդ ոնց է եղել, որ ՀԿՑ-ի նյութերը հայտնվել է BBC-ում, այս երկրում վերջը մի հատ պետք է, իհարկե, եթե անվտանգություն զբաղվի ՀԴՄ-ներով, քննիչի հրկիզող պահարանից էլ BBC-ի կհասնի այդ նյութերը, գաղտնի նյութերը, դա ի՞նչ ես ուզում, ի՞նչ ես սկզբից այդ մարկանց, դա ընդհանուր քու բնույթի մեջ է, միջև ամեն ինչ, միջև չպարզված հանգամանքները մի հատ մարդու վարքաբեկենք ցանկացածին, ու դու վատ ես նայեմ, մի հատ վարքաբեկենք մարկանց ենթագիտակության մեջ մտցնենք, որ սա հանցագործ է, դեռ ոչ մի բան չեղած, նախաքնություն չկա, հետաքնություն չի եղել, նախաքնություն գոյություն չունի, մի հատ ասենք, որ այս մարդը հանցագործ է, հետո արդեն վրան գործը կարենք, հա, այդ մարկանց, բա ինչի էր պետ, որ բարձրաձայնի BBC-ին, որ վաղը դու ասես, հա, այն Ժողջանին, տեսեք, BBC-ն է դրա մասին խոսացը, ինչի մասն է խոսացը, այդ տղա դրա մասին գիտեինք այն գլխից, մարտի 1-ին 1000 բան գիտեինք, չէ մենք, հիմա այդ վիճակը չի, հիմա այդ վիճակը չի, որտեվ երկիրը կանգնացա պատերազմի շեմին, մեր հարավային բարեկամ երկիրը Իրանը կանգնացա պատերազմի շեմին, մի հատ հլը թես թապտուր, թես ինչ ես անում, նոր ձերբակալությունի մասին, հիմա ինչ նոր ձերբակալություն, ասենք ինչ գլխին փչում անում էլի, հիմա ասենք թե հարված համար առաջին, ընդեղ
ինչ-որ մեկին հայտնաբերել են, որը հետախուզման մեջ է, այդ որ հետախուզման մեջին կանչես, գտնվողին կանչես, ասես, որ տղա ջան, ներ քեզ չենք հետախուզելու, մի բաներ կարողա պրեմիաներ ստանաս, այն պրեմիաներ, որ բաժանեցիր քո ժողջանին, ինչ սուսմունք ասես, վերցնես, էլ էլ եղելա չէ արդեն, այդպես բաներ մի արա, քուփայ Սիլվան գալույա վերջ առաջ, հենց որ ոտդ կքաշես այդտեղից, կտեսնաս, որ մի քանի Սիլվաներ այդ դուռը ծեծում են, եկել են ցուցմունք տան, սարսափելի ցուցմունքներ, Ցյուրիխով ցուցմունք տան օրինակ, ով ով գնաց Ցյուրիխ և ինչո՞ս զբաղվեց, հազար բանով ցուցմունքներ կտան այդ Սիլվանները, դու ուտեղ հո այդ 31 տարի տես ընլելու, աշկիտա երևում, հանգար չմտածես դա, մտածեցի շատ արագ կործանվես, Արի սենց արա, մտածի երկրի մասին, մտածի, որ պատերազմի շեմին ենք կանգնած, մտածի ինչ ես անում, որտև քու արած այդ կիսատ պրատ այդ գործերը, որպես կանոն, մի ողջ երկրի է վնասում, ճիշտ է, բարով խերով ձեր շնորհքով քու շնորհքով էլ, իմ երեխեքը ստեղ չեն, ես մի կերպ պաշտպանեմ ինձ, բայց մեր երկիրը ինչ անի, բայց մեր երկիրը ոնց դրա տակից դուրս գա։ Պարոն Ղազարյան, սահմանների ամրապնդման մասին էին խոսում, ոնց է գնահատում այդ վերջին այդ նորությունը, որ դիրքերով ամրապնդում է եղել մեր կողմից, եւ հետո Սերժ Սարգսյանի հավանական ձերբակալության մասին էին խոսում, հավանական համարում եք։ Գիտեք, ինչ ամեն ինչ հավանական եմ համարում, ինչու եմ հավանական համարում, որտեղ ես չեմ մանում, թե սա որ ոտքիցա արտնաց է եւ որ ոտնա գետն է դրել։ Ոչի բան չկար պլանավորված լինի և հասկանալի լինի, այս ողջ երկիրը կցել էր խելքին, մի մեծ հիվանդանոց է սարքել, որտեղ մենք հերթով պետքա բուժվենք, որտեղ նես բաներ ենք լսում, այնպիսի բաներ ենք ակնառու լինում, որ մենակ կլնի հոգեբուժարանում, այսօր ես ասելու, վաղն են ամուռանալու, հետո ես ասելու, հետո են նանց ասելու, հետո սուտ ասելու, առանց ամաչելու սուտ ասելու, ես զգուշացել եմ, ամեն անգամ, ես ասել եմ կեզ մի անգամ, կու անուտ նելում 50-50, միջև չհայտնաբերես Սաշիկի 50-50-ը, դու Սաշիկի 50-50-ի վրա ես մարդ դարձել, դու Սաշիկի 50-50-ի վրա ես քաղաքական գործիչ քեզ կերտել, այդ որը ընդդիմադիր էր քեզ կերտում, այն 50-50-ի վրա էր կերտում, կամ հրապարակավ ներեբություն խնդրի այդ տղուց, ասա ղալատ եմ արե, սուտ եմ ասե, կամ էլ այդ 50-50-ը մի հատ 50-50 ցույց տվեք ինձ, ասում ես 50-50-ը 30 միլիոն դոլարն է, բայց ինչի բյուջե չես տարե, Ցյուրիխ ես տարե, ով է լափեց 30 միլիոն դոլարը, վերցրել եք այդ մարդուց 30 միլիոն դոլարը, ասեք, ես ինտեղն ենք ջանդանվե, ես ինչտեղն ենք ծախսե, եթե դա չեք ասում, ուր այդ 30 միլիոն դոլարը։ Եվ այդպեսի շատ 30 միլիոն դոլար։ Եվ այդ 30, բայց իրանց փաստ Սիլվան դեղ սպասում է, 4-5 Սիլվա են սպասում։ Այդ շատ այդ մնացածների մասին նրանք գեղեցիկ կասեն, ստեղա, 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 ստեղա։ Հիմա խոսում է շնացական կատլետից, տոլմայից ու խաշնամա կոկորդիլոսից։ Պետք չի դրանից խոսալ։ Դրա մասին խոսացողը կլնի, չմտածես։